Կորաշկ նամենոր ուղերսների շարք։ Աստծո առատաձեռնությունն նա ներևակայելի է։ Մենք շարունակում ենք առատաձեռնությանն ու նվիրաբերություններին նվիրված ուղերսների մեր շարքը։ Նույնիսկ եթե մենք նվիրվել ենք Քրիստոսի աշակերտի կյանքով ապրելուն և մեր կյանքի առաջնահերթություններն ամբողջովին հոգևոր են, միևնույնն է, այստեղ, այս երկրային կյանքի մեր տարիներին մենք ֆինանսական պարտավորություններ ունենք, պետք է վճարենք կոմունալ վճարները, վարձակալության գումարները, հոգանք մեքենայի ծախսերը, գնենք տարբեր ապրանքներ և այլն։ Ապրելու համար մենք պարտավոր ենք ֆինանսական գին վճարել և դա մեր կյանքի իրողությունն է, որից ոչ ոք չի կարող փախչել։ Եվ երբեմն հենց միայն այս հոգսաշատ միտքը կարող է կլանել մյուս բոլոր մտքերը, գողանալ մեր ուրախությունը և փորձության ենթարկել մեր հավատքը։ Ժամանակ առ ժամանակ մենք կարող ենք նաև ընկճվել մեր ուսենին ծանրացող ֆինանսական բեռից, սակայն 132-րդ Սաղմոսի 15-րդ խոսքում ասվում է. «Օրհնելով պիտի օրհնեմ նրա կերակուրը և նրա աղքատներին պիտի կշտացնեմ»։ Իսկ ողբ Երեմիա 3-րդ գլխի 22 և 23 խոսքերում Աստծո խոսքն ասում է. «Տիրոջ ողորմությունը չի դադարում, նրա գթությունը վերջ չունի, նրանք ամեն առավոտ նորանում են, մեծ է քո հավատարմությունը»։ Բացի այն, որ ամեն բան մեր Աստծուն է պատկանում, ինչպես տեսանք երեկվա ուղերձում մեջբերված խոսքից, մեր Տերը նաև առատաձեռն Աստված է, նա սիրում է, երբ հոգ է տանում իր զավակների համար, երբ բաժնեկցում է իր բարիքները կարիքի մեջ լինողների հետ և օրհնում իր խոսքին հավատարիմ մարդկանց առատ օրհնություններով։ Նա ողորմած Աստված է և նրա գթությունը չունի սահմաններ։ Այո, նրա ողորմությունները նոր են ամեն առավոտ։ Նա մեզ է պարգևել իր որդու հրաշափառ հայտնությունը, Տեր Հիսուս Քրիստոսի իշխանությունն անվերապահորեն ընդունած յուրաքանչյուր ոք կհամաձայնի ինձ հետ, որ այս մեծ ողորմությունը պարզապես հավասարը չի կարող ունենալ մեր ողջ կյանքի ընթացքում։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, Աստված ամենայն խորությամբ և մանրամասնորեն գիտի քո բոլոր կարիքների մասին։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, Աստված ամենայն խորությամբ և մանրամասնորեն գիտի քո բոլոր կարիքների մասին։ Նա կարող է և ուզում է հոգալ դրանք։ Նա չի մոռացել քեզ և քեզ միայնակ չի թողնի քո կյանքի խնդիրներին դեմ հանդիման։ Երկրորդ մնացորդաս 16-րդ գլխի 9-րդ խոսքում կարդում ենք. «Տիրոջ աչքերը դիտում են ամբողջ երկիրը, որպիսի զորացնի նրանց, որոնք ուղիղ սրտով են հարում իրեն»։ Ես իմ ամբողջ էությամբ հավատում եմ, որ Աստված փնտրում է այնպիսի մարդկանց, որոնք պատրաստ են առատ ֆինանսական օրհնությունների։ Աստված փնտրում է այնպիսի մարդկանց, որոնք ուղիղ սրտով հարում են իրեն։ Աստված բազմաթիվ խոստումներ ունի աստվածավախ և հավատարիմ մարդկանց համար. «Ամուր բռնիր նրա խոստումները, հավատարիմ եղիր ֆինանսների հարցում Տեր Աստծու փոխանցած սկզբունքներին, ապրիր երկնքում գանձեր դիզելու համար, այլ ոչ թե այս աշխարհի չափանիշներով հարստանալու կամ ճոխության ժամանակավոր վայելքն ունենալու համար, և նա քո հոգատար երկնային հայրը կհոգա քո բոլոր կարիքները»։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։